Եվ այսպես ադրբեջանական մամուլում հայտնվել է մի տեղեկություն, որը ցնցեց ողջ աշխարհը։ Իհարկե այս մասին մարդկանց մեծ մասը կռահել էր, բայց այս աստիճանի բացահայտում որևէ մեկի մտքով չէր կարող անցնել։ Ուշադրություն ադրբեջանական մամուլում հայտնվել են տեղեկություններ այն մասին, որ Ադրբեջանի նախագահի դուստրը Լեյլա Ալիևան զբաղվում է թմրանյութերի բիզնեսով, համագործակցում է մեքսիկների հետ և լիովին ներքաշված է թմրանյութի, նաև զենք զինամթերքի, ապօրինի շրջանառման բիզնեսի մեջ։ Ալիևի դուստրը առաջին անգամ հայտնվեց լրատվական դաշտի ուշադրության կենտրոնում, երբ ռուսական լրատվականներից մեկին հարցազրույց էր տալիս, գտնվելով թմրանյութերի ազդեցության տակ, և այդ հարցազրույցը պայթեցրեց ողջ աշխարհի լրատվական դաշտը։ Ալիևը այդ հարցազրույցից հետո շոկի մեջ էր և որոշ ժամանակ չերևաց էկրաններին։ Հայտարարություն էր տիրում Ադրբեջանում այդ ամենից հետո, երբ Ադրբեջանի նախագահի դուստրը, այդ երկիրը ներկայացնողի ընտանիքի անդամը, խոսում է օտար երկրյա լրատվականի հետ, գտնվելով թմրանյութերի ազդեցության տակ ոչ ստապ վիճակում։ Եվ այս ամենից հետո սկսեց լրագրողական հետաքննություն, որպեսի պարզվի, ինչ կապ կարող է ունենալ Ադրբեջանի նախագահի դուստրը թմրանյութերի արգու վաճառքի հետ։ Այսօր թմրանյութ Ադրբեջան բերում է Ալիևի դուստրը, մնացած բերողներին ուղղակի Ադրբեջանի իրավապահները հայտնաբերում և ոչնչացնում են, քանի որ այդ մենաշնորը պատկանում է Ալիևի դստերը։ Եվ այսպես ուշադրություն նաև պարզ է դառնում մի բան, որ Ալիևի դուստրը համագործակցելով մեքսիկացիների հետ նաև կապեր ունի Հայաստանում և Հայաստանից դուրս բնակվող հայերի հետ, որոնց հետ միասին իրականացրել է այդ թմրանյութերի բիզնեսը։ Եվ հիշեցնենք, որ Հայաստան թմրանյութ նախկինում, ինչպես հիմա Ադրբեջանում, մեծամասամբ կարող էին բերել և տանել նախկին իշխանություններից ամենահզորները, երբ ամեն ինչ իրենց ձեռքում էր, այնպես որ այդ կապը կարելի է փնտրել նաև այնտեղ։ Գրեթե այսպիսի բռնապետական երկրներում գործում է այդ օրենքը։ Օրենքը նրա համար է, որ ժողովրդին արգելվի մի բան անելը, և այդ բանը իրականացնում է իշխանությունը թանկ գներով թաքում։ ժողովրդին ասում են, որ չի կարելի օրինակ, տվյալ օրինակով բերենք թմրանյութերը, երկրում արգելված է օգտագործելը, առնել, վաճառելը, արգելված է, բայց իրենք արել են թաքուն, և դրա համար վաճառողից և գնորդից վերցնելով կաշարք։ Երբ ասում են, ինչպես են նախկին իշխանությունները տիրացել այդ դղյակներին, ինչպես են մոնումենտի այգիները ոչնչացրել և այդտեղ վեհ խոհացրել իրենց ահռելի չափսերի հասնող, միլիարդների հասնող այդ դղյակները, որոնք միայն տեսքից են այդպիսին, իսկ եթե մեկին նաև բախտ վիճարկվեր, որ ոչ միայն դրսից, այլ նաև ներսից տեսնի այդ դղյակները, կհասկանայինք դրանց իրական գինը և արժեքը։ Եվ այս ամենը իրագործվել է, այո, մաքսանենք ճանապարով կորումպացված սխեմաներ իրականացնելով, միլիարդներ են դիզել, օրենք են ստեղծել արգելելով ժողովրդին մի շարք բաներ անելը, որպեսզի այդ բաները ժողովրդի համար իրենք անեն ավելի թանկ գներով, այնպես որ Ալիևի դստեր վրա զարմանալ պետք չի, մենք գիտենք, որ նրանք այդպիսին են, մենք գիտենք, որ մեր նախկինները այդպիսին են, և հնարավոր համագործակցությունը երբ կբացահայտվի, զարմանալու ոչինչ չի լինելու, քանի որ Հայաստանից դուրս սրանք բարեկամներ են, ինչպես որ նաև հիմա են ինֆորմացիա վաճառում Ալիևին։ Այսօր Ալիևը, երբ ելույթներ է ունենում խոսելով Հայաստանի մասին, օրինակ է բերում Սերժի Միշիկի լրատվականների գրած նյութերը, և իրենց համար երևի հպարտություն է, որ Ադրբեջանի նախագահը Հայաստանի դեմ վատ ելույթներ ունենալիս օգտագործում է իրենց գրած ստերը, և այդ ստերի հիմնան վրա աշխարհին ցույց է տալիս, որ Հայաստանում այս է կատարվում, Հայաստանում երկրի ղեկավարները այս արեցին, այն արեցին, և դա ներկայացնում է բացասական տողի տակ, և այս ամեն ինչը կոնկրետ մեր լրատվական դաշտի խնդիրն է, ինֆորմացիա են տալիս Ալիևին, առաջին հերթին այդ ինֆորմացիան լրիվ սուտ է և կեղծիկ,
Hej to, jete aliewo oktagorcum aidens informacjan. Irenk szat law giten worda. Sute, uremen irenk ait sotere dit mamp, grumen worpisi, aderbejanum ait sotere oktagorcen jew petkeister naev batsa haitwi, henera wor kape. Aliewe chikarogisz, aderbejanakan leratwa kannerits, orinak beri haestanimas, dabenakanabar aschali kogmits, ait kane lucht chin tuwi bazier, aliew oktagorcum haika kan leratwa kanneri, gratzen dem nerkais haestani. Իշխանությունների, այստեղ Ալիևը շահում է, եւ շահում է սրանց շնորհիվ նա, եւ չգիտենք, հնարավոր է Ալիևը այդ ամենի համար ինչ որ պարգևատրումներ տա այս լրատվականներ։ Եվ այսպես համաշխարհային լրատվական դաշտում հայտնվել է այսպիսի մի տեղեկություն, ինչպես բոլորին հայտնի է, շահարկումներ կան այն մասին, որ Ալեքսանդր Լուկաշենկոյի եւ Ադրբեջանի նախագահի Տիկնոջ միջև ինչ-որ սիրավեպ կա, դրա մասին հիմա տարածվում է մի այսպիսի տեղեկություն. Բելարուսում տիրող իրավիճակի հետ կապված Լուկաշենկոն եւ Ալիևի կինը հեռախոսազրույց են ունենում միմյանց հետ, որի ընթացքում քննարկում են, թե ինչպես են պրծնելու այս իրավիճակից։ Լուկաշենկոն պատմում է այն մասին, որ իրավիճակը սրվել է եւ ինքը այլևս չի կարողանում կառավարել այդ մեծ բողոքի ալիքը, եւ հնարավոր է հեռանա իր պաշտոնից, իսկ իր պաշտոնից հեռանալուն պես կարող է լեքել Բելարուսը, եւ առաջարկություն է անում Ալիևի կնոջը միասին փախնել եւ ուղակի կորչել քաղաքականությունից, կորչել հասարակությունից, գնալ եւ վայելել միլիոնները իրենց։ Ալիևի կնոջը համոզում է այն, որ շուտով այն ինչը որ սկսվել է Բելարուսում նաեւ տեղի է ունենալու Ադրբեջանում, եւ Ալիևն էլ նաև կորցնելու է իր իշխանությունը, այնպես որ այստեղ մտածելու բան չկա, լավ է հիմա հեռանան միասին, քան հետո մնա Ալիևան Ադրբեջանում ու խոշմանի, որ Լուկաշենկոյի հետ չի գնացել։ Այս խոսակցությունները հասնում են Ալիևի ականջին, եւ վերջինս փորձում է ճշտել, թե այսպիսի բան կա թե չկա Լուկաշենկոյի եւ իր կնոջ միջև։ Նա խոսակցություն է ունենում իր կնոջ հետ, բավականին կոշտ, բայց վերջինս չի կարողանում բացահայտել այնինչ կա, չնայած որ Ադրբեջանում էլ եւս ծիծաղում են Ալիևի վրա այս առիթով։ Հետևաբար դուրս է գալիս այն, որ Լուկաշենկոն եւ Ալիևի կինը հնարավոր է առաջիկայում միասին անհետանան, եւ եթե միասին անհետանան, մենք արդեն կիմանանք, թե նրանք որտեղ են եւ ինչով են զբաղված, հախել եւ վայելում են թալանածը, ծիծաղելով բելարուսցիների եւ ադրբեջանցիների վրա։ Բնականաբար այո, դա այդպես է դինելու է Ադրբեջանում եւս սկսելու են բողոքի ցույցեր, եւ մեծ ալիք է բարձրանալու, որի դիմացը Ալիևը չի կարողանալու առնել, եւ այդ ալիքը գալու է եւ քշելու է Ալիևի իշխանությունը, տապալելու է գետնին, այնպես որ Ալիևի կնոջ այստեղ այլ տարբերակ չի մնում, քան հնարավորինս արագ ծլկել Ադրբեջանից, միլիոններ են թալանել, միլիարդներ են կուտակել, եւ այդ միլիարդների համար պետք է պատասխանատվություն կրել։